Լավ, շնորհավոր Ալաշկեսին հաղթանակի համար։ Ինչ կարենց խաղասենք, որ խաղը հեշտ լավ չդասավորվեց մեր համար 15-րդ պատկանում պենալ անփոփոխություն ընդհանրապես բոլոր գոլերը անփոփոխության շնորհիվ էր։ Դե տենց կնի, ստղեկը մի քիչ ժամանակ էլ պետք էր խաղացվածության համար էլ, որ իրանք էլ մի քիչ էսենց մանկական սխալներ թույլ չտան, բայց ընդհանուր ստղեկ խաղացին ամեն անգամ մոտ էինք, անգամ մի օքի պակասի դեպքում արդեն հակառակորդը հակահարցումներ ուներ, խմբենական ատենցի պտիններ, հանեցվա նորմալ բան չի, պատրաստվենք մյուս խաղին, դժվար է, երբ որ խաղում ես ամպուլաներ կա, որ այդ ամպուլայում բացարձակ տնվես մարդկանց, որոնք երբեք չեն խաղացի հետ էլ, մի քիչ դժվար է մեզ համար, բայց ոչինչ, նորմալ է, խաղի վրա կաշխատենք, որպեսի այստեղ տղեկը մի քիչ էլ հաստավություն գա խաղան, ոստեղ հարցերին, հիմա երկու հոգ էլ Վիանի մարդ կար, երկու հոգ էլ կործերինք տեղիների պատճառով, մեկ երկու խաղ, մեկը մի խաղ, ստեղիները շուշ արագ արագ տալիս են, հետո մարդ չունենք, այս դեպքում պետք է երեք հատ կազմ ունենաս, որ կարնաս, ճիշտ դժվար է, շնորհակալություն, եթե հարցեր չկան, հարցեր կան։ Մյուս դիրքեր գուցե խաղացածությունը ու ասեք նորմալը, բայց պաշտպանությունների հետ կան սխալ է դուք տալիս։ Դե էլի, նորմալ չի, իհարկե նորմալ չի, սխալներ են անում, մանկական սխալներ են անում, դե էլ այդքան ենք առնում, եթե լավ, ավելի լավ ունենայինք, ավելի լավ էր կունենք, ճիշտ ամենք ստեղ ունեինք, ալիք ունեինք, որ մենք ընդմերդ հիվանդ էր, վերջերսել հիվանդ էր, ասեցինք ռիսկի չտմենք էր տղեն, այդ ժամանակ չի պարապել, այնց վիճակը լավ չի, ոչինչ մյուս խաղը իրանք կդնենք խաղը լավավորինք, կա մինչև մյուս խաղն էլ ինքը վերականգնվի, կբուժվի, բան սխալ բայ էր ապել իհարկե։ Եվ Բարսելոնան դուք երկու բավական ուժեղ խաղացողների ձմեռը հաստատում եք քարտուղի ուսանողային և Ավեսի, այս պայում մնացած խաղով առաջնությունը ձեր կարծիքով ինչ խնդիրներ ռեալիզացվում են։ Մենք բազմից ենք ասել, որ մենք ուզում ենք լավ ֆուտբոլիստներ ձեռք բերենք, երևի միջակ ֆուտբոլիստներ, նաթող խաղը ոչինչ միատես խաղ է, մեր տղեկը ինչ այլ է, իսկ որքանով ճիշտ, որ միջին սակծար ֆուտբոլիստը պետք է գաստեղ, հետ ես ոչ մի հեռանկար չեմ տեսնում, կամ բերելուց պետք է ուժեղանի, եթե չէ, թող տղեկը խաղան, ինչ այլ է, մենք խաղից դժգոհ չենք, մենք շատ լավ ֆուտբոլ խաղացինք, շատ լավ ամեն ինչ արեցինք, շատ պահյուններից հեսա կգա ստատիստիկանի դարձ, պարզապես այլ այս սխալների, անհատական սխալների, ոչ ճիշտ կողմնորոշման, այսի մարդու անհատի սխալի պատճառով եղավ այդ գոլերը, բա տենց է, ամենքը մի բանջարեցին գնացին, որ եթե շատ-շատ հզոր լավ տենց ֆուտբոլիստներ լիներ, լավ մնաց կբերին, մենք այդ խնդիրը միշտ ենք ունեցել։ Բայց այս կազմում նաև մրցակիցների կազմը շատ ուժեղացել է։ Թող ուժեղան, հասկացա ինչ եք ասում, շատ են ուժեղացել, շատ գումարներ են ծախսել, շատ ուժեղ լեգիոներներ են բերել, մենք էլ պետք է այս կազմով խաղանք ու աշխատենք այս կազմով լավ խաղանք, ամեն ինչ է լինելու, մենք այս կազմով էլ պետք է պայքարենք, ոչինչ, թող մեր հայ երիտասարդները խաղան ու իրանք այս խաղը սխալվեցին, ու միշտ չեն սխալվելու, ոչինչ, հենց սկզբից պատասխանեց առաջի 10-15 վայրկյանում եղավ, կլինի, ոչինչ տղային, բան չկա, բայց դե ընդհանուր գլոբալ նայում ենք, ահագին ենքան բանը պրոգրես կա մեր թիմում, շատ մեծ պրոգրես կա, վերջին աշխով մենք ում ենք ամնա եկել, չեմ պրոնքիմ, այս է Ախբեջան, Ալաշկերտն է, ամեն տեղ ամել 3000 ֆուտբոլիստներ ունի, կարգին թիմ այս մարդիկ, լուրջ թիմ ունեն, բայց դե էլի է թմետ, ես դժգոհ չեմ ընդհանուր խաղի բորակից, վատ չէր, պարզապես էլ եմ կրկնում, բոլոր գոլերը եթե նայում ենք, տեսնենք, որ այդ անհատի, ոչ թե այսինքն թիմային խմբային սխալքի, անհատի սխալների պատճառով հասկանում ենք, Տերտերյանը այնտեղ ավելորդ ուզեցավ խափի, խլեցին տարան գոլանեն, Ասոյանը չկարողացավ, Ասոյանը մի քանի դրվագի մեջ իր սխալերը կար, հա, բայց դե երիտասարդը, ոչ ավելի լավ ասենք, երիտասարդը մի ասելով հուսանք, որ այդ սխալները չանի, պետք է շանսեր տանք այդ մարդկանց,
որ խաղան, թե չէ հեշտ այդ են կարողանալու։ Կամ նորից եմ ասում, պետք է լավը լինի, շատ լավը լինի, բերենք դնենք թող խաղան, որ կողքի խաղացողն էլ զորանա, ուժերանա իր կողքը։ Միջակա որ պետք է բերենք ինչ պետք է։ Ես կամ մեր մոտ էլ կան այտենց, որը մինչև հիմա ես չէի կողորոշում, կամ մեր մոտ։ Մեզ մյուս պաշտպանից էլ հլեր մենք ընեց, ընեց կար ժամանակում մի քանի խաղեր խաղաց, այնքան տպավորից էլ չի, ես դա էլ ձեզ ասեմ։ Ռոստեյնա հարցը, այս խաղից հետո միանգամից երկու հոգի չկա, արդեն խնդիր ունենք։ Մենք Վասկուրակին ամբողջ կյանքը մարդը պաշտպանությունով կիսապաշտպանենք դնում, ծախ, ասկը մի խնդիր ունենք, բայց ոչինչ, մենք ես կազմով ենք խաղակ, ինչ չէ, խնդիր չկա։ Նախ շնորհավորում եմ տղերքին, մեր թիմին, շատ կարևոր հաղթանակ էր, կասեք նշեի նաև Կամային, տղաները բնավորություն ցույց տվեցին, խաղի ընթացքում մնացին 10 հոգով, երիտասարդ դարպասապահ Հենուն դաշ դուրս եկավ, ճիշտ է, մի քիչ լարվածություն կար, բայց ընդհանուր առմամբ վստահ խաղ ցուցադրեց, ու տղաները էլ եմ կրկնում, լինում է ժամանակ ֆուտբոլում, որ պետք է կանք դրսևորես, այսօր տղաները ցուցադրեցին կանք, ու իհարկե 4-րդ գնդակը ավելի թեթևացրեց լրացուցիչ 8 րոպե մրցավարի կողմից ավելացած ժամանակ։ Դե, այն ինչ որ տեսանք մենք բոլորս այսօր մարզադաշտում, հնարավոր է, բայց կային պահեր, որ մի քիչ վիճելի է ու դրա համար տեսագրությունը կնայենք ու հետևություն կանենք, խորհրդակցենք ակումբի ղեկավարության հետ։ Կար, իմ կարծիքով, հիմա երկու դե ֆուտբոլ է, մրցավարներն են սխալում, բայց կարար էր սխալը, ասենք եթե իմ կարծիքով սխալ էր կարմիր քարտի հետ կապված, հնարավոր էր դեղինով սահմանափակվեր։ Ամեն դեպքում կարող էր ճակատագրականներ ու միավոր կորցնենք, բայց էլ կրկնեմ, դա առաջնայինը չի, սկզբունքայինը չի մրցավարների գործողությունը, ինչ որ դատել կամ ասել իրենց մասին։ Դե ինքը այն կարգի ֆուտբոլիստ է, որ նախորդ մրցաշրջանի բազմիցս ես նշել եմ, մենք այդ կարգի ֆուտբոլիստի կարիք ունեինք, ու ակումբը գտավ, հեշտ չի նման ֆուտբոլիստների երավրել, բայց ինքը համալրել է հենց չեմպիոնի կազմը, ոչ իր համար էլ շատ մեծ առաջընթաց է, խաղի շուրջ, իր շուրջ կառուցել է, մի քիչ հարաբերական, որովհետև ինքը այն կարգի ֆուտբոլիստ է, որ ինքը խաղի մեջ մտնում, արդեն ինքը շատ լավ խաղ հասկանում է, զգում է, հենց իրավիճակներ կան խաղում, որ ինքն այն ստիպում, որ իրանով խաղա, շարունակությունները գրոյի իրենով է, բայց գոլ խփելը հարցակվող է, գործը գոլ խփելն է, նորմալ երևույթ է, իհարկե շատ ուրախ եմ, որ երկու գոլ խփեց, բայց ավելի շատ վարպետորեն գոլային փոխանցումը կատարեց։ Էդգարը մի քիչ խնդիրներ ուներ, առողջական վնասվածք ուներ, հիմա արտակերտ իրա մեկներ մի քանի օրով, այդ էր պատճառը, որ այսօր հետաձգում չկա բուժման նպատակով, հա։